Շախմատի Եվրոպայի թիմային առաջնությունը մոտենում է իր ավարտին։ Մեր տղաները վճռորոշ հանդիպում են անցկացնում Գերմանիայի հավաքականի հետ։ Լևոն Արոնյանը 11-րդ քայլում ոչ ոքի ավարտել հանդիպումը Արկադիչ Նայդիչի հետ։ Մեր հավաքականը վաստակած 21 միավորով գլխավորում է մրցաշրային աղյուսակը։ Երկրորդ հորիզոնականում Գերմանիան է, իսկ լավագույն երյակը եզրափակում է Ադրբեջանի ընտրանին։ Չնայած Հայաստանի շախմատի տղամարդկանց հավաքականը փոքրիկ անհաջող էր սկսել Եվրոպայի առաջնությունը, այնուամենայնիվ մեր տղաների վերջին մի քանի փուլերում տոնած հաղթանակների արդյունքը եղավ այն, որ մենք կրկին առաջատարն ենք, այս անգամ նաև Եվրոպայում։